kalmadı. Sanırım ben bir şeyimden. Yorumların ücretleri uçmuyor ki, masum. Ավելի կոնկրետ, ավելի զորավելի
հայցելու զարդել անչի գողջութի են անչանը մետևը պատճատանցին։ Եակամարդիկի տասվեցի է պրոջանած են, հանցանքի համարում սիմարեզմիքով նարկատեսած պարջիս պատներով պարքերված անձերոցը զուգեքի գողուս նեղարոցին կատրված պարել։ Մեն նոտվածի երկողմացի համաց է հանցանք չի համարում այն առակը, որը թե է ձևարկանային պարունակում է սիմարեզմիքի հատուկմասով նարկատեսված արկանիշը, սակայն ինդավազ վտանգավորության պարճարով ֆիզիկական կամ իրավական անձին հասարակության կամ պետության իրականումնած չի պարճարել և չեն կարող պարճարել։ 2003 թվականի կմացքի իրական օրենսդրքի 314 նորվածի հանցակազմն ենք մեջ բերել, որ համապատասխանում է գործող իրական օրենսդրքի 485 նորվածի հանցակազմը։ Այն է պաշտպանական անձինքի շարունակական նպատակով կամ անձնական այլերտներով կամ համայն շարի ձևերով պաշտպանական պաստաթղթում արդեն այդպես տեղեկությունը կամ գերատեսչությունները և ինչպես պաստաթղթ դասնում է անձնական։ Բա ուսումնասիրելով ներարկելքը վերջերով առաջները կարծում ենք դրանք ձևականորեն պարունակում են իրական օրենսդրքի հատկապասով նախատեսված հատկանիշներ, որոնք մենք վիճակում դրանց ապահովման մասում ենք էլի որևէ առաջություն չունեն, բայց իրենց նվազ վտանգավորության հետևանքով վերևի ֆիզիկական անձանց, չիքը մեր անձանքում նշվա ֆիզիկական անձանց, կամ որևէ իրավաբանական անձի հասարակության կամ պետության իրական վնաս չի պատճառել, չի ունեն կարող պատճառել հետևյալ պատճառաբանությունը։ Ուրեմն արդեն զորավարների գործողությունները չեն ունեցել կոռուպցիոն պատճառ, չեն բխել անձնական կամ այլ շահագրգռվածությունից, պարզապես քննիչը ծանրաբեռնության պատճառով չհասցնելով ժամանակին կատարել դատավարական գործողությունը, խախտել է մարդկային գործողությունների և դատավարական ակտերի գործողությունների և ակտերի դատավարական խախտը։ Արդեն զորավարները իրական բարոքի միտքում չի ներառել բովանդակային առումով ակնհայտ գերդերություններ կամ չի կարծել իրական բարոքի համար իրական նշանակություն ունեցող տեղություններ։ Զորատները կատարել են մի շատ անհրաժեշտ դատավարական այլ գործողություններ, մեր ադրանքում թվարկվածից բացի այլ գործողություն կատարել։ Իսկ օրենքով խախտված խախտում ձևակերպված տվյալները համապատասխանել են զորատների ստացած տեղություններ։ Ստեղ մի բան այս գրավոր տեքստից շեշտում պատմաժան դատարանին, ամերիկյան ֆիլմերը, որ դետեկտիվները գիտում են, բանավոր խոսում են, իրենց փոքր բլոկնոտներում ինչ-որ բաներ են դիմում, այդ իրավիճակին են, մենք չենք արտարացնում ամեն զորավարների գործողությունները պատմաժան դատարանին, վերջինս կոպիտ կարգապահական խախտում են կատարել են, դատավորական կարգը խախտել են, բայց բովանդակային առումով կերծիք չի կատարել։ Արմեն զորավարների գործողությունը չեն հանգեցրել ապացույցի փոստի կամ հետագայում ապացույց ձեռք բերելու անհնարության։ Վերևիշտ բոլոր վարույթներով էլ ակնհայտում են բացակայել են անցանք կատարած անձի մասին կոնկրետ տեղեկությունները, չեն եղել այդպիսի ստանալու իրական հեռանկարներ ու քրեական վարույթները չեն ավարտվել, այսպես կենցաղային լեզվով ասած արմեն զորավարները գործերի գլուխը չի կերել են և շարունակվում են։ Կարծում եմ վերևիշտ քրեական վարույթները ի սկզբանե եղել են այսպես անհույս չբացահայտվող գործեր և եթե արմեն զորավարների փոխարեն նախաձեռնություն կատարել որևէ այլ անձ, այլ հնչակման մարմին նույն պատկերը կլիներ, այսինքն այն կորած հեծանի վերի չէ, հայտնաբերվի և այլ անձ։ Ստեղ էլ մի բան գրավոր տեքստից շեղվեմ, պատմաժան դատարան, ես պիտին Պողոսյանի գործունեությանը շատ կարծ ծանոթեմ, ես ողջունում եմ գործունեությունը, իրավապաշտպան գործունեությունը մշտապես օգուտ բերում է բարոքի մասնակիցների, ինքը միշտ ստիպում է ավելի զգոն լինել, ավելի որակել ու արդյունավետ քննություն կատարել, և այն որտեղի Պողոսյանը իր շարերի այսպես հետանուտ է լինում, դա ողջունելի։ Բայց միշտ կողմից երկու նայում ենք մյուս քաղաքացիների շարերի խախտման տեսանկյունից, մենք տեսնում ենք, որ մյուս քաղաքացիների համար որևէ նշանակություն չուներ, Արմեն Զորավարյանը կանչեց տեղում ցուցմունքը ձևակերպեց, տեղափոխ փոսեց և ձևակերպումը կատարեց։ Եթե հիշեք, նախորդ միսին էլ եկել էր դժող ճանաչված այլ անձ, ով այսպես ասած տենչում էր ազատվել դժողի դատավարական կարգավիճակից և դնել, որովհետև իրավունքների ու շարերի կոպիտ գործնահարում չկա։ Այս շատ ցավալի է, որ նման արդ կատարվել է, որ բոլորը ժամանակին ոչնում է տարածքի կատարման հետևանքով, նկատում են նաև դժող կողմը անդիջանք է ներդրել որոշակի գործողություններ կատարելու համար, բայց միայն ժամանակ պատվաժան դատարան կարծում են, որ էական վնասը չի պատճառել։ Եվ զորավարի գործողությունների հետևանքով թե նախարարությունը երկարել է դրա հետևանքով ուժողները իրավունքների մասին խախտում են, սակայն խախտումները անդրադառնալի չեն դառնում։
Այսինքն պատկերավորը սկսուրյոմնի բաճատորումնաս ավանդավես ավերկնունը ժամանակի կորստի արդարացի մտքովմունքի տեսքով և ոչ ավել։ Արդեն զորնակների գործողությունների արդյունքում որը նանունելանց չի ենթարկվել քրեական պատասխանատվության կամ որը մեղավորված չի խուսափել քրեական պատասխանատվությունից։ Արդեն զորնակների գործողությունները այլ քրեական բարձրաստիճան հետևանքներ չեն առաջացնում։ Եվ այս ամենը թույլ է տալիս պաշտպանության կողմի պնդելու, որ զորնակները կատարել են կոպիտ կարգավորման խախտումներ, որոնց համար միանշանակ ենթակայել ոչ թե քրեական պատասխանատվության, այլ միջակայական ապարատի չհեռացումը։ Եվ դիտարձելով իր սխալները զրճալով դրանց համար, արդեն զորնականի ինքնական և անվերադարձ հեռացել է միջական կողմից։ Ու այսպիսով պատվաճակատարան կարծում են, որ արդեն զորնականի նկատմամբ 2003 թվականի դիմաց քրեական օրենսգրքի 214 հոդվածի առաջին մասի 2 դրվագով և 249 հոդվածի 2-րդ մասի 2 դրվագով իրականացվող ամեն քրեական մետաբնդումը ենթակայ դարձվում քրեական դատավարության օրենսգրքի 12-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ կետում նախատեսված հիմքով, բայց ևս մենք հաստատում ենք քրեական մետաբնդումը դադարեցնելու կապակցությամբ։ Կարծում ենք, որ 2003 թվականի դիմաց քրեական օրենսգրքի 249 հոդվածով նախատեսված հանցանքի կատարումը ավելի զորավին չի կարող հայտարարվել, նաև մեկ այլ պատճառաբանությամբ, որը կարծում եմ ավելի, այսպես ասած, առարկայական է և դրանում գնահատողական տարրը ավելի նվազում։ Պարտաճանդատան 249 հոդվածի հիշեցնում ապացույց կերծելու հանցակայքում կերծելու։ Նախկինում հետևյալ բովանդակությունը ունի, քրեական գործով ապացույցը կերծել է հետաքննություն կատարող անձի քննիչի դատախազական պաշտպան կողմից, որը պատճառում է որոշակի վարժապես։ 2003 թվականի հուլիսի 1-ի օրենքն ուժի մեջ մտած քրեական օրենսգրքի նոր գործող օրենսգրքի 479 հոդվածով քրեականացվել է բացառապես քրեական գործով ապացույց կերծել, իսկ քրեական վարորդով ապացույց կերծել, քրեականացված չէ մինչև այս տարվա հունվարի 1-ը։ Այս մասով մանրամասն վերլուծությունների ներկայացնումը փոխարեն պատվաճանդատարը ձեզ ենք ներկայացնում ՀԿԴ 046-0623 գործով քրեական չարտարապետության դատարանի 2003 թվականի մարտի 6-ի օրենական ուժի մեջ մտած որոշումը, դատավորն է Ամինյան, ընդհանրում նաև դատավոր Բարաբյանի նախագահությամբ նույնապես մտածել որոշում կայացրել է, ուղղակի մենք Իսպանիայի միջազգային ներկայացումը ապացուցած ևս ինտերնետից, դրանում մանրամասն վերլուծություններ կան, որ քրեական վարույթ ու քրեական գործը նոր իրավական և քրեադատավարական դերիմնաբանության հստակ տարանջատվել է, իսկ քրեական վարույթով ապացույց կերծելը քրեական օրենսգրքում չեր ներառվում։ Հիմա դա բացթողում է ինչը, հաստ է հիմա, որ ընդ որում հոդվածում են հետևյալ բովանդակությունը՝ քաղաքացիական կամ վարչական կամ քրեական գործով կամ վարչական կարգով ապացույց կերծելը և այլ, այսինքն հստակ է, քրեական գործով ՀՕ 31N օրենքով 2004 թվականի հունվարի 16-ին քրեական օրենսգրքում կատարվեցին փոփոխություններ և այս բացը վերացվեց, այսինքն ներկայումս այդ հոդվածումի հետևյալ բովանդակությունը օպերատիվ հետազոտական գործունեության արդյունքով ստացված տվյալ 18 դրամարկա կամ քաղաքացիական գործով, քրեական կամ վարչական գործով կամ վարույթով ապացույց և այլն կերծել, այսինքն օրենսգրքը տեսավ, այդ հոդվածում բացվեց։ Հիմա պատճ է դարվում, որ ամեն զորավենի մերսակրվել էին քրեական օրենսգրքի 249 հոդվածի 2-րդ մասով նախատեսված առարկներ, որոնք եթե չլինեին նվազ վտանգավորությունը, այն ժամանակ հանցանքներ կլինեին, բայց 2022 թվականի հուլիսի 1-ի դրությամբ քրեական վարույթով ապացույցի կերծումը, քանի որ քրեական օրենսգրքում չէր ընդգրկվել, այսինքն այդ ժամանակման սկսած այլևս հանցանք չէ, հաստացի ապա քրեականացվել է։ Հետևաբար Զորնատյանը վերելուված առարկները ավելորդ կատարել է նախագահության ընթացքում, ոչ թե դատարկության ընթացքում, այսինքն ապացույցի կերծքի անցկաց մարդը չէ։ Ու այս վերջին փոփոխությունների մասով բնականաբար հետադարձուժը չի կարող իրավել, այսինքն ծանրության 73 հոդվածը դողակում են արգելում է, անձի իրավական միջերը պատրաստում որենքները և իտար իրավական արգելը հետադարձուժ չունեն, այդ քրեական օրենսգրքի 3-րդ հոդվածը է նույն կանոնը կրտնում, ստացվում են իրավիճակ, որ արագ նախկինում հանցանք կարող է հանգիսանալ, հետո նոր քրեական օրենսգրքով դա հանցանք չէ, հետո նորից քրեականացված։ Այսինքն այս պատճառաբանությամբ պատվաճանդատարը կարծում է, որ
Ipoza yer problem kıvaca bilir gönlümüz bir kiye kalp parasını kıvaca yer kurtması yer kudurvalı bir yerden soğanı kiyaka ne katıl bu mey? Ne kadar data resmen kiyaka data varsanız bir ki basını kuvvet kıvaca yaraçın masi yaraçın kekol nakades kocin kod. Yer müşnolukçan daha ide basın bakbocan kadan Ipoza sanyerek tabakkanı Mayıs 20 amişnelin Yukarı data harcısın, data harcınır Safariyan'a yer Manasyan'a 1.22-1.22-1.22 kriyakan bağlıydı. Apaçuyuz ki ekselu Mevadrankov anayın kriyakan metabolizma data harcısıyla hens kim asas bacada bağlıçınları o kriyakan bağlıydı. Bir kriyakan doğrusu apaçuyuz ki ekselu Tavbele kriyakan bağlıydı, apaçuyuz ki ekselu kriyakan asbaşçı. Sizin mikroyasının ışıklat yerikul data hazırlıktan altkere Yunus Borcan Mekavetçi. Borcan Mekavetçi'nin bir müşnopçan ve şu borcalarının birinci olay sahibi kavga etmek ve ayrıca kulunç işte o yüzden yerik paymanların anlatesim es kulun kriyakan metabolizma da anlatesim müşnopçan neyde enerjim ama մենք նախատեսում ենք ասես քույր հոգացի դետերը երկրորդը նախատեսում է երկրորդ հարցի դնակում հնարավոր առանց ապացույցի հետազոտում կարծում եմ հենց այս երկրորդ պայմանը հիմնականը բարձր դատարան որովհետև այս միջնորդությունների քննարկման կառուցակարգի իմաստը կայանում է նրան որ կողմը իր սեփական կանոնքով չկործի դատավարական կառուցակարգերը խախտել եւ առանց ապացույցների հետազոտման Եզրափակիչ դատական լուսումները առաջնականում են տեղափոխել այս փուլ։ Այսինքն կարող են քննարկել միայն այն միջնորդությունները, որոնցով ապացույցի քննարկումը հանրապես չի լինում, որ այս դեպքում են որ ապացույց չեն քննարկում եւ չեն կեր միջակայքում ապացույցները ու կարող են քննարկել այսինքն բացառապես իրավական արժեք։ Մենք գտնում ենք, որ այս դեպքում նույնպես բացառապես արժի քննարկումը ապացույցների հետազոտում չի պահանջում, ցույց իրավական արժե եւ իրավունքի դրամաբանությամբ ամբողջությամբ համատեղել է 311 կոդվացի առաջին մասի դա եւ 311 կոդվացի կառուցակարգը։ Վերշարժված իմանալը պատժանդատան ուսումն ՊԿԲ 0061-0127 իրական գործը մենաձեր Արմեն Բալիրի զորավերն դատում 2002 թվականի ընդունված իրական ուժերի 314 կոդվացի առաջին մասի 2 դրվագով իրական հետապնդումը դարձել է իրական դատավարության ուժերի 14 կոդվացի առաջին մասի 2-րդ կետով, իսկ նախորդ իրական ուժերի 214 կոդվացի 2-րդ մասի 2 դրվագով իրական սողանային իրական հետապնդումը դարձել է իրական դատավարության ուժերի 14 կոդվացի առաջին մասի առաջին կետով եւ կարճել իրական վարորդը իրական սխալ միջոց ուսանողակապումները վերացել։ Շնորհակալություն մեկ օրինակի փոխանցման ուժերի։ Հատապորտության վերակնիչը վերակնիչ քրեական դատարանի դատավոր Ամիրյանի կողմից դիպրոցի 43-23 ծոկայացված որոշումը 2023 թվականի մարտի 6-ին վախճանի 35 դեպքից 2023 թվականի մայիսի 23-ի թվականի կատարվող դատարանի դիմի մասին որոշումը, որի համաձայն Թիվ
քանի որ արգելի պաշտպանը չէ դիրքորոշումների տարբերություն կա, ցանկանալի այդ տարբերությունը բարձրացնելը, որովհետև պաշտպանը ըստ էության պետք է համաձայնեցված լինի պաշտպանի եւ պաշտպանների գործողությունները։ Այս մասով եթե հարկավորություն կա, դիրքորոշում փոխարինեցինք, վերջնիշեց, որ այս այդության դիրքորոշում չի ցանկանալի կամ չունի, ես կարող եմ դրանց չի համաձայնեցված միջնորդությունը։ Պատրոժը դատանա, հարցորականը համաձայնեցման ոլորտի միջնորդությունների ցանկանում ներկայացնել, որպես իրավաբան իմ տեսակետը այդքան էլ չեմ կիսում, բայց ամեն դեպքում չարակես, որ ես ներկայացնում ես միջնորդությունը, երկրորդությամբ ներկայացնում, եթե միջնորդությունը միաժամանակ հետաձգվի, ինքը այդ համաձայնեցման ոլորտի միջնորդությունը կողմնակից է։ Լավ, եթե կողմ մի անձնավորության կողմից, որ նախկինում դատախազը եղել այսօր փաստաբան, ինձ համար ուղղակի շոկ այն է։ Ամեն զորակալի, քնիչ ամեն զորակալի կողմից կատարված արարքը, դա կլասիկ կոռուպցիոն գործարքն է, կլասիկ կոռուպցիոն անձնավորություն։ Ես այստեղ գտնվում եմ ոչ թե որպես միայն իրավապաշտպան, ես այստեղ դժող եմ ոչ թե որպես իրավապաշտպան պարոն Մանուկյան, եւ վստահ եղեք, եթե նույն գործողությունը ինքը անել աննախապետ գործողություն մեկ այլ անձի նկատմամբ, ես որից այստեղ կգտնվեի։ Ասել, որ Արմեն Զորակյանի արածը որևէ ծանր հետևանքներ չի առաջացրել, իհարկե պարոն Մանուկյանի պաշտպանի շատ հեշտ է, առաջացրել է ամենածանր հետևանքները եւ ասեմ հետևանքները հերթով տվել։ Նախ մենք բոլորս հարկատուններից գումար ենք տվել, որ Արմեն Զորակյանը աշխատի քննիչ, այսինքն քաղաքացին իր միակ քաղաքացի չի դիմում օրենքով գողերին դիմի, որ գործը կա հարկակոռուպցիոն դատարան, ինքը դիմում է ոստիկանությունը դիմում, որից հետո քրեական գործ, ասենք այն ժամանակով կամ հիմա վարի նախաձեռնում է, եւ քաղաքացին ապավինում է քննիչին, քննիչը բարձրագույն կատեգորիան է, բարձրագույն, դե դատախազը հսկում է քննիչի գործողությունը, բայց հնում, ասում էինք, գրիչը քննիչի ձեռքն, այսինքն գրիչը միշտ եղել է այդ դեպքում կոմպյուտերը Արմեն Զորակյանի ձեռքը։ Եվ Արմեն Զորակյանը ընտրություն է կատարել կոռուպցիոն գործարքի ավինացել կամ որոշակի պատվերի կամ գումարային, որովհետև այն բացատրությունը, որ Արմեն Զորակյանը տվել է, դա բացառապես չի համապատասխանում իրականությանը, ոչ որպես Մարինա Պողոսյան, այլ ոչ էլ առավել ևս իրավապաշտպան, այսինքն ես շատ հետևողական եմ։ Ես ամսի, ուրեմն ես ուզում եմ մի բան ասեմ, 21 թվականին ես տվել եմ հաղորդում անձնավորության մասին, եւ պատկերացրեք աբսուրդը, որ երբ որ հիմա պաշտպանի միջնորդության մեջ ասում, այսինքն կկերծեր, չկերծեր, մեկա դա չէ բացահայտի։ Ավտոմեքենան գտնվել է հատուկ պահպանող տարածքում, Արաքինի ոստիկանության տեղում, կամերաներ, ավելի շատ կան լրատվամիջոցներ ունի։ Եվ մի գեղեցիկ օր ես հայտնվում եմ այնտեղ, եւ տեսնեմ, որ պետության պահպանության տակ գտնվող ավտոմեքենան, որը զննվել է Արմեն Զորակյանի կողմից տանելու ժամանակ, համենայնպես ոստիկանության հնչականի կողմից, ինքը վնասված է։ Միգուցե պարոն Մանուկյանը 750 000 դրամ էական չի հաշվի առնելով փաստաբանական ծառայությունների ավելի բարձր դիմը, քան դատախազությունը, հնարավոր է։ Այսինքն ուրիշի էական հանգամանք պետք է չափանախեն ինձ Արմեն Զորակյանը ֆիզիկական վնաս պատճառը, ֆիզիկական վնասին ինձ են համաժեք պատասխան կտայի։ Այսօրվա դրության 3 տարի է, ես հիմա դուք ասում եք չբարձրող գործ է, այսինքն Արաքինի ոստիկանության և մուտքում և շենքի վրա դրված են տեսախցիկներ։ Ընդհանրապես պետք է պարզել ավտոմեքենա վնասվող անձին, և պետք է պարզել, հիմա է պետք պարզել Արմեն Զորակյանի շարունակվածությունը, թե ինչու չպարզվեց։ Այո, վերջինիս պատճառով միջնորդական ես տրել եմ վնաս, որովհետև այսօր 3 տարի հետո ֆանգերիներս, ես չեմ կարող նյութական վնասը վերականգնել, բայց այսինքն հարցը միայն նյութական վնասը չի։
հարցեն ութական մնասին չէ, հարց նրանում ապո, կեղծիքը, որը բերում ա ծանր էտ, այսք եթե մի կնիչը կեղծիք կատարի, այդ դեպքում կեղծ դրոշման իշ, կեղծ տելիք սատվով, մնացած այդ դեպք հավասարություն մտցնենք, ես չեմ ուզում շատ իրավական, որտեղ մեր ժողովն է լսում, և իրանք պետք է մնալու ցանկացած քնիչ, որ անում է ամբողջություն, որ անում է կեղծիք, և ցանկացած դատախազ, որը ցավում է մեզտեղ նստած ճիրսկով դատախազը, որը տեսնելու է խայտառակ փաստաթղթերը, խայտառակ փաստաթղթերը. Այսինքն ի՞նչն է տարբերությունը ամեն զորականը որպես քնիչ, կատարելա ծանր հանցագործություն և դա կատարելա բնականաբար ոչ մենակ, որովհետև ես չգիտեմ, հսկող դատախազը ինչ էր, վկայծյաներ, մկայծյաներ, չգիտեմ, դա տեսողական խնդիր ունեցել, ոնց կարելա գործը կասեցնել, եթե գործում կա, թղթի կտոր, թղթոն, այսինքն հիմա մենք որ գալիս ենք դատարան, մենք ազնագիր ենք ներկայացնում, չէ, ես հիմա ավտո եմ պաստանը չեմ Եվ գումարը, ումի կուզեմ, դատավորիս չեմ կարող, ոգնականիս չեմ կարող, դատախազիս չեմ կարող, պարոն Մանուկյան, պատրստ եք, ոչ, բա հիմա բարդից իմանը ոնց անենք, բա անդարանի որն, այսինքն դա պետք ապերեր լետան, ինչ-որ բանի մարդ պետք ամահանա, սա ես ինչ ապսուտ, սա կներեք էլ խոսկերի սամար, բայ սա ծինիկության դարբատնակ եկար, բացի դատական սանկցիոնախազ միշացնում է տեսնում միավել, պետնում էր ուտերությում հեռացնեն դատական միշտերի։ Ես մեկ սիրով ես այրանալի եմ։ Պարոն Մանուկյան, կյական դատավարության ուզիքը նախազ միշացնում է դատական այդպիսակ չի նախատեսում, նկատողություն երեմի խատար, մեծի մեր երեմի միանգողոսյան դատական սանկցիոն դատարանը չի կիրարում ձեր նկատման, բայց խնդրենք այդակարարությունների մեջ կողմերի համար նարդինավորան պավորանքով արդարայությունեց կուսատ։ Պանկաժան դատարան, ինձ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի մագում եմ դատարանի, սանկցիա կիրառելու անձանց նկատմամբ, ովքեր ոչ ցինիկ, տեսեք չեմ ասում էլ եք բառը, տեքստերով որոշել են իրանց պաշտպաններին արգարացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերը ոտնահարելու։ Ինչ ա նշանակում, կներեք, եթե ցինիկ բառից նեղում են, մատնասնում որևէ հետևանք չի առաջացել։ Ես ընդունում եմ, որ այժմյան հաստատվանի համար 700 000 դրամ ընդհանրապես հետևանք չի, չերևացող գումարը։ Որտեղ բա կներեք, այդ դեպքում դուք ուզում եք, որպեսզի ես չվիրավորվեմ, այստեղ բոլորը շատ նուրբ մարդիկ են նստած, բայց 3 տարի, երբ որ քաղաքացի 21 թվից, այս տարի 3 տարին ենք նշելու Սկոսերանում, գործի 3 տարին, եկեք մասնակցեք, այսինքն եթե ես իմ աստո մեքենա պետք է պահանացնեմ, հանձնեմ պետությանը, և քնիչ է դեր ներկալին, և կեղծի, ես անիակ է նույն հաղորդման շրջանակներում, հանձնաժան դատախազ, եթե դու տեսել եք, ես հաղորդումը միայն Արմեն Զորավյանի վերադերա չի տրվել, բայց նույն Արմեն Զորավյանը, ես ինձ ուսումնքներում նշել եմ, սա եզակի դեպք չի եղել, ինքը նաև մեկ այլ գործողության ժամանակ նորից է կապարել առանց, որի վերաբերան հիմա նորից գործ ակտելու, իմ հետ կապված։ Եվ կոնկրետ այս գործի, այսինքն այս գործում Արմեն Զորավյանի կոռուպցիոն ռիսկերը այնքան շատ է, որ իրան միևնույն է եղել գնալ հատուկ։ Եթե հիմա ես ասեմ կներեք, ես ասեմ ցինիկություն բան մեղանվել, բա իմ տեղը ստորագրելը դրա անունը ի՞նչ է։ Եվ դուք եսուր եկել եստեղ ուզում եք ապացել, որ սա կլասի համաշխարհային մասշտաբով միջազգային բոլոր կառույցներում ներկայացնելու, այո, ինչն է դրդեր, ես բացի նա ձեր Մարինա Պողոսյանը, ես իրավապաշտպանը, Արագիլի բաժում, ես եղել եմ շահագրգներ, այսինքն մարդը, եւ իրա տեսել եմ, եւ հիմա Արմեն Զորավյանը նստած կարող ասի, իրան զգուշացրել եմ, ասում եմ դու դատվելու ես, որովհետև այս գործը
չգիտեմ, ես բարացի եմ ասում, ինչ եմ ասի, ինչքան փող եմ ծրել, ով է պատվեր դու եմ, դուք չեք ուզում բացահայտել, ով այդ մեծ վնասը դրել իմ ավտոմեքենային։ Սա է խնդիրը, եւ այսօր գալ այդ դեմքով նայել, տղամարդկով նստած բոլորը ներկանպատել, ինչ վերաբերում է առաջին դատախազին, որ ասում են գործի ծավալից, այո, ես հաղորդումը տվել եմ, որտեղ նշված է նաև դատախազի անունը, որովհետև հարգաժան դատախազ, եթե դուք տեսնեք քանակատ մի բառի վրա դրեցիք շեշտը, ես զարմանում եմ, ոնց կարող է դատախազը տեսնի անսորալի, եթե դա ստորագրված ունեն հարգելի դատախազը, էքսպերտ չի, որ իմանալ ինչ ստորագրությունն է, ծուցումի տակ թե չէ, բայց բացարձակ անսորալի, բացի դրանից, ես նույնիսկ չեմ ասել, որ ես դժոխ եմ ճանաչել, այնպես չեմ ասել քրեական վարութանախազերնել, դա այն է հորացել, իսկ ես ամենօրյա ռեժիմով հարյուրավոր դիմումներ եմ դրել, եւ 101-րդ դիմումին մենակ մեկ տարի անց պատասխանում ստանում, որ դու դժոխ ես, գործը կասեցված է, փորձակենություն, այսինքն ըստ Արմեն Զորաբյանի հարգաժան պաշտպան, որ դու դիմում ես օրը, ես ուղղակի չստորագրեցի, ինքը իր ամերիկյան բլոգը դու դրեց, ինձ դեռ ստորագրեց, ամերիկյան կարգուլատրի վրա թող գումարը հաշվի, ուղղակի ինձ հետ մեկ երկրորդը, բանա ըտեղ էր ամերիկյան բլոգը, բայց որ փորձակենություն են նշանակում հարգելից, դժոխի իրավունք ունի, ես չեմ ծանոթացել նույնիսկ փորձակենության նշանակելու որոշման հետ, այդ ժամանակ կարող է հայկական տարազում բլոգին ու դայլը ամերիկյանը չի եղ, այսինքն դուք հիմա ինչ եք ուզում ինձ ասեք, որ ցուցմունքը ինքը գրեց, ինքը մոռացավ տա ես ստորագրեմ, ես չուզեցա փախուստի դիմեցի չստորագրեցի, բայց փորձակենություն նշանակելու որոշումը, բայց քրեական գործը կասեցնելու որոշումը, կարող է դրանք ատլանտիկ օվկիանոսում այդ ամերիկյան բլոգին ու գնաց կորա, գիտեք ինչ, եթե ուզում են այսպես չլսեք սուն խոսքեր, ես խնդրում եմ, եւ դատախազությունը, եւ դուք հիմա փաստաբանը, ուրեմն հարգանքով վերաբերվել, ուղղակի ներողություն խնդրեմ, ես էլ եմ ձեզից ներողություն խնդրում, հիմա եկեք են դնենք կշերքին, մորելիզացնենք մեր ներողությունները, թե ու ներողությունը ինչքան արժի, սա ի՞նչ վերաբերվում է, այսօր մենք դատարանում պետք է ասենք, թե որ կոռուպցիոնի սկերն է դրվել Արմեն Զորաբյանի գնալ նման հանցանքի, որովհետև մարդը ինքը իրան երբևէ չի լինում հանցանքի, լինում է մոտիվներ, լինում է, չեմ ուզում ես իրավական առումով դատախազը ասի, բայց կա դրդապատճառներ, այդ դրդապատճառները այստեղ կարող են լինել երկուսը, կոռուպցիոն ռիսկեր, որը կարա լինի գումարը պատվել, ես գիտեմ, ես գումարի մասին նշել եմ իմ ցուցմունքներում, եւ երկրորդը դա կարող է լինի անգրագիտություն, որը հանդիսանում կոռուպցիայի դրսևորում, նեղանակ, նկատողություն, ասեք Տիկին Պողոսյանի ոտի վրա անկյուն կանգնի, դա վիրավորանք չի, որտեղ անգրագիտությունը, ոչ պրոֆեսիոնալիզմը, դա կոռուպցիայի դրսևորումն է, այս գործը իսկը, այն որ գիտեք փոքր ժամանակ այդ շարիկով խաղել կային, ձգում են շարիկը ընկնում են անցքի մեջ, եկել ընկել է իր տեղը, հակակողություն դատարան, եւ այս մարդը պետք է պատասխանատվություն կրի, որպեսզի մնացածներին սա դաս լինի, այսինքն սրա մասին նույնիսկ խոսալը անոթ է, բոլոր ներումներով ճարպանված, շնորհակալ եմ։ Հակարոն Անտոնյան։ Պարտական դատան նախ հարդարան ժողովի երկրին մի քանի պատմական իմաստով, ուսումի գործը քննվել է մեղադրական եզրակացության ուղարկել է դատան, մենք մեղադրակի հստակ ծավալներ, անձին առաջատար անձին նկատմամբ արենքիական հետապնդիր հարությանի մասին որոշման, պարտանագրվել է այն հանցանքները, որ կատարվել է մեղադրելի կողմից, դրանից դուրս ցույց դատական ընթացքում որևէ հանգամանք քննության առարկա չի տալու առնա, քանի դեռ փաստարկված միջնորդությունները դժողի կողմից չի ներկայացվել, բայց դրա մասին են ասել նախաքննության ընթացքում դժողը ծանոթանալ օգտական գործունեությունին, որևէ միջնորդություն չի կապ չի ներկայացվել ապակին գրական բաղադրի ապակին հետևաբար դատարանում ներկայացրել, այս մասին հարգարացնել հաստատայինել է, չեմ կարծում իրավունք չափի, եթե ունի միջնորդություններ կոնկրետ անձանց կապված որոնները ըստ իրեն կատարել հանցանքների չեն գնահատականի չի առանցվել վերջինիս գործողությունները, կարող են ներկայացնել միջնորդությունները քննարկման առարկա դառնալ, ինչ վերաբերում է պաշտպանի ներկայացված միջնորդ պաշտպանի կողմից ներկայացված միջնորդությանը, ապա գտնում եմ, որ միջնորդությունը ենթակայ վերժման հետևյալ պատճառաբանությամբ, նախ դժողը
պաշտպանը ըստ էության միջնորդությունը երկու մանգամանքի վրա կառուցվեց, առաջինը որ ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքական գրքի 16-րդ հոդվածի 2-րդ մասին նամակ կատարել, որ Տեր Արմեն Զորավյանի կողմից կատարած առարկները ձևականորեն պահպանվում են Հայաստանի Հանրապետության քաղաքական գրքի հատուկ մասով նախատեսված հանձնարարի հատկանիշներ, բայց ես նվազ կարևորության հետևանքով անձանց պետությանը վնաս չեն պատճառել, վնաս չի պատճառել և չէ կարող պատճառել։ Եվ նշված հանգամանքի որպես հիմնավորում պաշտպան ներկայացրեց այն, որ իրական գործերը իրական բարդները չբացահայտվող էին, չնիբացահայտվելու, հետևաբար այդ հարցանքի հետևանքով որևէ մեկի վնաս չէ պատճառվել։ Նախ պատվական դատա պետք է արձանագրել, որ քննիչը փուլում չի կարող գրավել հարցանքը բացահայտվող է, թե բացահայտվող չի և միայն այն հանգամանքով պայմանավորված, որ քննիչը գիտակցի, որ հարցանքը չի բացահայտվելու, հարցանք ցույց տուն պետք է կերտի և դրանց վերաբերյալ հում կատարել ասեսման որոշման մեջ, և դա ըստ պաշտպանական կողմի չի կարող վնաս պատճառել անձանց իրավունքներին, չեմ կարծում, որ իրավաչափ է այդ որոշումը, նաև հետևյալ պատճառականության դիմադրում ենք, որ դատան այդ պատճառականությունը հիմնավոր է համարում և վերադաս դատական արձանները այդ որոշման իրավաչափությունը հաստատում են։ Իսկ մի իրավիճակ, երբ բոլոր այն գործերով, որոնցով քննիչները մտածում են, որ չբացահայտվող քրական գործեր են, ավենք կերծ է, օրինակ անցած մկաների դատուժողների ցուցմունքը և քրական պատասխանատվություն չեն ենթարկվի։ Այս մոտեցումը իրավաչափ չէ, չի գխում ինչպես քրական ամենագրքի սկզբունքներից, այնպես էլ քրական դատավարությունների սկզբունքներից։ Արմեն Զորավյանի առաքումի հետևանքով առնվազն, եթե այսպես նշում է պաշտպանը, ես չեմ ցույցում դիրքորոշումը, որ վնաս չի պատճառվել, բայց եթե նույնիսկ չպատճառվեր վնաս, դրանց հետևանքով կարող է վնաս պատճառվել, հետևաբար նկարագրելի 16-րդ հոդվածի 2-րդ մասով 2-րդ մասի կարգավորները չեն կարող տարածվել Արմեն Զորավյանի առաքումի նկատմամբ։ Ինչ վերաբերում է ապացույց կերծելու հանցակազմի կարգավորումների նախնին և նոր քրական ազգիքներով նախատեսված, պատվաժան դատարան նախնին 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրական ազգիքով պատասխանատվություն է նախատեսվում քրական գործով ապացույց կերծելու համար։ Արմեն Զորավյանը ապացույցները կերծել է հենց այդ կարգավորումների ժամանակ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրական ազգիքի 247-րդ հոդվածի կարգավորումների ժամանակ, երբ քրական գործ նկատի քրական գործ հասկացությունը վերաբերում է ինչպես նախաքննության ընթացքում, այնպես էլ դատարանում տրվող գործերին։ Հետագայում փոփոխությունների արդյունքում 2022 թվականի հունիսի 1-ին նոր քրական օրենքով քրական գործ տերմիններ օգտագործվում և քրական վարույթ նախատեսված չէ, բայց Արմեն Զորավյանը պատահել է քրական գործով ապացույցի կերտի, որը հետագայում նաև փոփոխությունների արդյունքում նաև նշված հոդվածը վերածվեց քրական բարույթով ապացույց կերծել դիսպոզիցիայով։ Այսինքն ինչպես հանցանքի կատարման պահին, այնպես էլ այս պահին Արմեն Զորավյանի կատարած առարկա ապացույց կերծելը քրականացված է եղել և ապա քրականացման վերաբերյալ պաշտպան ուղղությունները նույնպես անհուն են, չի ապա քրականացել նշված հանցանքը, հետևաբար միջնորդությունները։ Ինչ ներողություն եմ խնդրում, ինչ վերաբերում է պաշտպանի կողմից ներկայացված դատախազությունների կողմից կայացված որոշումների և Վերակին Միտադանի կողմից կայացված որոշմանը, այդ որոշումները կայացվել են այն առարկների վերաբերյալ, որոնք կատարվել են 2022 թվականի հունիսի 1-ից մինչև 2022 թվականի 2024 թվականի հունվարի 1-ից ժամանակահատվածում կատարված հանցանքների վերաբերյալ, որոնցով քրական վարույթ տերմինը նախատեսված չէ, քրական վարույթի պատմությունս կերծելու վերաբերյալ տերմինը նախատեսված չէ և նախատեսված է նաև քրական գործը, բայց ցույց գործի ու նշված գործերի
հանգամանքի այդպես տարվերին այն այն հանգամանքով պայմանավորված, որ իրակ տահամեն ծորակերը կյացել է կիրական գործով ապացուս։ Պահամանության մեղատի այդ մասով է կերծ, այսինքն ինքը մերք է
ընդամենը բաժակ կարգով ձևակերպել հարցակցությունները, ոչ թե հեռախոսով զանգել կամ բանալով խոսել, հետո կաբինետում նստած շարքերտավոր նկարել այդ ցուցումները, այլ բաժակ կարգով ստանալ իրական ուղղությունները, այդ դեպքում բան չի փոխվում, այնպես չէ, որ ասենք X անձի հարցակցության ազնվությունը կերծել է, այդ անձը հայտնել է տվյալ առնեն զորակյանը թապցրել է կամ հանարակ, այդ անձը ոչ մի տվյալ չի հայտնել, ինքը չգիտեմ, հորինված տվյալ է մցրել, դրա պատճառով քրեական հետապնդում է հարուցվել կամ ինչ-որ մեկի տանը խուզակցություն է կատարվել, որով է կոնկրետ առարկայական հետևանք չի կապակցում դատարվել. Եվ տեսեք, ահագին անցել է ժամանակ, որ առնեն զորակյանը այլևս հիմնից չի հետ գործելու. Եթե մեկ այլ անձ հնմելով բացահայտեր հանցագործությունը բացահայտել Արմեն Զորակյանի կողմից սխալները, որոնք հանգեցրել են չբացահայտման, մենք այսօր բան չենք ունենա։ Այստեղ դեմն է այս հանցակազմը, որը և հաստական կողմում լինել հիմնավորված և իրավունքական ուղղական մասը։ Բայց եթե այդ հիմնավորված ժողովի խախտված ենթադրական խախտված իրավունքների վերականգնման ժամկետը, այսինքն նշեցիք ժողովի համար որևէ հետևանք չի առաջացրել, այդ խախտված իրավունքները ենթադրյալ հանցանքով խախտված այդ իրավունքները վերականգնելու համար ժողովի համար ձեր կարծիքով ձեր հնարավորության տարբերություն կա, օրինակ վերականգնելու մեկ տարվա ընթացքում, մեկ ամսվա ընթացքում, թե օրինակ երեք տարվա ընթացքում։ Չէ, ինքնին, տեսեք, ինքնին ինչպես ժողովի իրավունքների խախտման ժամկետը չի կարող հանցակազմի հետ անմիջականորեն կապել, եթե այդ ժամկետը կապվի այլ հանգամանքի հետ, օրինակ, չգիտեմ, Արմեն Զորավենի գործողությունների հետևանքով ուժողը ինչ-որ ողակարգման ժամկետ բացթողած լինի, ապացույց փչանա, ապացույց կորի։ Բնականաբար այդ դեպքում դա կլինի, բայց այս դեպքում տեսեք, որ մենք ուժողը ասում ենք տեսակություն չի վերցի Հայաստանը, բայց այդ հանգամանքը այս մեղադրանքի կապ չունի, հետո որքանով ես հիշում եմ, մասնարարություն տրվել է հետաքննության մարմին, եւ թե հետաքննության մարմին տեսակություն տարի, բայց բնականաբար քննություն կատարվել է կապակցի, ամեն դեպքում դա ուղղակի կապ չունի և մեղադրանքի հետ և այն այն նշեցիք, որ հանցանքները չբացահայտվող էին, որ Անտոնյան է նշեց, որ ինչ չէ կարող որոշել, դրանք չբացահայտվողին, թե չէ, խնդրեմ հստակ ես ենք ձեր հնարավոր այս պայմանության դուք ինչ հանգամանքներով եք գնահատում, որ օրինակ այս հանցանքը կարող են բացահայտվող կամ չբացահայտվող, և Արմեն Զորավյանը այդ որոշում կայացնելիս, օրինակ ու որոշակի գործողություն կատարելիս, թեկուզ ոչ պաշտոնական վիճակագրություն, պատվաճան դատարվում, որ մենք բնակարանային գողությունների կամ այլ գողությունների բացահայտման ցուցանի շիշացացրեք, իբր հանցագործություններին է ցածրել, կան հանցատեսակներ, որ բացահայտման ցուցանի շոնը կորոպցիոն հանցանքերի բացահայտման ցուցանի շոնը բավական բարձր շնորհի ողմների ու գաղտնի վիճակագրման գործողությունների, այսինքն դրան ի սկզբանե թույլ են տալիս որոշակի ոչ թե կանխատար կարծիք ունենալու, այլ հավանականությունը դինամիկ բացի դինամիկ ձևը կայացած հանգամանքի օբյեկտիվ դիտքը սուբյեկտիվ օբյեկտի շատ օբյեկտիվ ճիշտ է սուբյեկտիվիզմը ունի բայց ավելի շատ օբյեկտիվ այս 10-12 մասով միջնորդության այդ մասով նաև նշել եք, որ ձեր հնարքան վարկայի կարգապահական խախտում կոպիտ, վարկապահական կոպիտ կարգապահական խախտում, այդ ձեր հնարքան այդ կատարված ենթադրյալ հանցանքի նվազ ընտանգավորությունը դա հանցավոր կարգապահական պահպանտի թույլտվելու հանգամանքի մեն կարող են որոշել առանց ապացույցների հետազոտման։ Կարծում այո, մեղադրանքի բովանդակությունից ամեն ինչ բացի, իսկ մենք որևէ ապացույց չենք հետազոտում, կամ չկա իրավիճակ, որ ապացույցը հետազոտվելով ինչ-որ հանգամանքը ավելի հստակ կլինի։ Լավ, միջնորդության մյուս մասին անդրադառնա, ու ըստեյության արձանագրեմ, որ միջնորդություն ներկայացնում է քրեական դատավարությունը ըստ երկրի 17-րդ ուղղակի առաջին մասի առաջին երկրորդ և երկրորդ երկրորդ։ Այսինքն ներկայացնում է 217-րդ ուղղակի սահմանված 3-ից 14 կետերով սահմանված դուրս բաժանականությունը ներկայացնում է այդ ձեր միջնորդության երկրորդ մասով հիմնական կարևորն է, որ օրենց դիրը ինչ-ինչ պատճառներով ձեր հնարման նաև հնարավոր է թերացական պարտի կամ թերացման արդյունքով ձեռնարկել տվել։ Այն հակասություն չեք տեսնում այդ միջոցման համատեքստում, որ
այս մի դեպքում օրենսդիրը շոր խաղ ոչ է ստակ ձևակերպումները կատարել, բայց ինչ է ենթադրյալ հանցագործությանը, այսինքն ապակյական ասել է կամ բացառում է կատարված հանցագործությունը, իսկ այս դեպքում նշում է, որ այդ նորից օրենսդի ձևակերպումների հետ կապված է, չէ՞ նշում, այսինքն այս բուլի, որ միջնորդությունը քննարկել է, նա ունի ձևակերպումների խնդիրը, այի հակասություն չեք տեսնում, որ այս մի դեպքում օրենսդի թերացումը ենթադրաբար թերացումը մի կերպ եք մեկնաբանում, իսկ մյուս դեպքում այլ կերպ չէ, չէ, բնավ պատվաճան դատարանքերիական օրենքի բացը ոչ մի դեպք չի կարող ներկայացվել իրավունքը մեկնաբանելով արտոնի բացը Այսօր այս դրա մասին վկայում ներկայացած դրական դատարանի որոշումը ու դատախազական արդերը, իսկ հետո դատաբարական դիմումն է, բացվելուց դատարանի որոշումը նախաքննության փուլում կայացած է, այսինքն կապանամիջոցի կիրառման դատական երաշխիքների շրջանակներում, իսկ դատախազների կոմիտեի որոշումը դիտի նախաքննության փուլում կայացած որոշումներն են, այդ մասով օրենսդիրը, որը սահմանափակում չի նախատեսել այս պահին քրական դատավարությունը ըստ 215-րդ հոդվածով օրենսդիրը հստակ նախատեսել է, թե քրական դատավարությունը ըստ 215-րդ հոդվածի առաջին մասով նախատեսած դիքերից որոնցով կարող են իշխանությունները ներկայացնել։ Ճիշտ է, պատվաճան դատան, ես Երևան քաղաքական իրավիճակի դատարանում մեկնարկորձով իշխանությունների ներկայացրել եմ ոչ ստանդարտ իրավիճակի, քննիչի և դատախազի մեղադրանքների հարցներ, այսինքն քննիչի մեղադրանքը դատախազի կողմից չկար համաձայնագիր հարուցված է վարել, երբ արդյունակումներից հետո դատարանը որոշեց հետաձգել և եզրափակիչ ուրում քննիչականների միջնորդությունը, այդ դեպքում դատանը գտավ, որ 315 հոդվածով նախատեսված երկու պայմանն է պարտադիր, այսինքն որ ապացույցների հետազոտում ես քուրում պետք չի, բացի նաև ընդիր որոշում ունի, որ 310 հոդվածի առաջին երկու կետերով ուսանողոց արդյունք հիմնակում ներկայ չի կարող պատրաստել, բայց ես կարծիքի չեմ։ Կողմերը Երնելու շնորհակալ եմ պարոն Մանուկյանին, ինքը միշտ շատ արեստաբաշ իրավաբանը է, ինքն ասացին, որ բողոքական ժանգետներ չի խախտվել, չէ՞ փաստորեն, ուրեմն հարգելի կողմ է պատվաճան դատարան։ Քանի որ 21 թվականից մինչև 22 թվականի մայիս, այսինքն 1 տարուց ավել, տվյալ քրեական գործով, նույնիսկ չեմ իմացել քրեական վարույթը գործն հարուցվել, թե չէ։ Բնականաբար կայացվել են մի շատ որոշումներ ենթադրյալ, որոշում դատապարտական փոխադրելու նշանակելու մասին, սա կայացվել է պարոն Զորադյան կողմից 10 հունիսի 2021 թվականին, իսկ նրա մասին, որ հնարավոր է քրեական գործը հարուցվել, կասեցին, ես ընդհանրապես տեղեկացվել եմ, երբ որ դրել եմ արդեն դատախազություն, որպեսզի ունենամ որևէ պատասխան մեր տարի անց, այսինքն այո, հարգելի պարոն Մանուկյան և պատվաճան դատարան, խախտվելը որոշումների բողոքարկման ժամկետների իրավունքն ազատությունները խախտվել այդ առումով նույնը վերաբերում է քրեական գործի կասեցման որոշման մասին, որը ես ստացել եմ 1 տարի անց, այնպես որ խախտվել են այդ վերջինիս գործողությունների պատճառով խախտվել են այդ ժամկետները, բացի դրանից, երբ նշվում է, որ եթե հիմա մեկ այլ քննիչես, չգիտեմ, մի տարվա մեջ մեկը, ուրեմն սա իրականում արդեն չգիտեմ, ես չեմ կարող պատվաճան դատարանի խնդրել, որ սանկցիա կիրառի չասված բառերի, բայց մտադրության համար, մեկ այլ քննիչը, երկու տարի հետո, երբ որ որևէ տեսախցիկ չկա, որևէ օպերատիվ հետախուզական միջոցառում չի կատարվել, չէ՞, այսինքն հարցում չի կատարվել, օպերատիվ հարցում միլիոնը, դա եղել է արագիլի ոստիկանության, այսինքն որտեղ կան կամերան, այսինքն երկու տարի հետո, ոնց է պատկերացնում կողմը, պետք է գալ մեկ այլ քննիչ, և բոլորին հասել էր ու տարի առաջ ով այդտեղ մուտք գործել և ուղա մեքենայել և ու հետապահության ժամանակը ընկել, այսինքն այս բոլոր հնարավորությունները բաց թողնված է, այն որ ես էմոցիոնալ եմ իրանք ոչ, որտեղ հիմա դատել փաստական եմ գումարել իրավեբանի գտնություն, ես էլ իմ 750,000-ը չեմ կարողանալու վերցնել, դրա համար էմոցիոնալ եմ։ Ես անուճանի բաշխանությունը։ Դրա համար գումարը դուք ես տվեք
իրապես կրծեք, ուրեմն հիմա նաև ասել, իրականում սա իհարկելու ողի, ու մարստե հարկանում չի։ Սա եվ բացի դրանց, ասել, որ գործը նախապես չբացվող է, սա չեն ուզում անդամ, որ նպատողություն չանեք ինձ մեկ այն, սկե ինչ նշնամ, նախապես չբացվող է, դե այսինքն սա նշանակում է ցանկացած քաղաքացի ոստիկանություն հաղորդում տալուց առաջ դիտենա գրբացի բուդկա, ասում են այնպես գործը բացվող է, թե չբացվող է, հա։ Էս ինչ կատեգորիա, ես ինձ վատ եմ ասում, ես հիմա ուզում եմ ձեր թույլտվության գրքեմ դրան բարերակախում եմ, դեպի ես չէ պատկած, ես ինձ իրավունք է չնշանակում չբացվող գործեր, չբացվող գործեր չկան, ոնց որ եվ առողջ մարդիկ չկան, կան վատ հետազոտված մարդիկ և վատ աշխատող քնիչներ, որոնք գործը չեն ուզում բացել, ի՞նչն են խանգարում գործողություններ անել, պակարյաչ մի սրիտան, եկ էր ասում եմ ասում դու տեսել ես, որ վնասված չես, այո, ասում տեսնես, որ ես ու եկ է ճարքել են, թան մեկենան, ճարքել են ես մեկենան, ոստիկանության բաղում, ես իրականում սա չեմ կարում կարել, այո, ձեր ասածը ճիշտ է, խախվել են իմ բոլոր հնարավորությունները, բողոքարկելու, թե կասեցման որոշում եմ, թե փորձագրություն նշանակելու, բացի դա ձեզ որ դու բացնեք, որ ցուցմունք ասում ենք, ցուցմունքը վերցրի, դրել է գործում, տեղեկություն, ինձ հետաքրքիր է, ումից է տեղեկություն ստացել ես քաղաք պարոն քնիչը, ումից, ես իրան որևէ տեղեկություն, չեմ հայտնել, կարող ես ասում էի, ինքնախոսորան ասում է, ես եմ ջարդել, ուզում ուրիշի իրակիցը։ Ոնց կարելի է կաններ և նրման բան ասել, այսքը ձեր ամբողջ ասացել, ես հասկացա դուք իմ համար եք աշխատել, ձեր բոլոր ասացներին համամիտ եմ, որև է գործողություն չի կատարվել և իմ բոլոր իրավունքներն ու ազատությունները խախտվել է, ուստեղ ասելու բան չկա արդեն։ Համանության հաշկարը որոշում ձեր կողիցնիք այսկաս միշնությունը կյատանվորդումը դարդարեսնելով, կյատանվորդի պարջովորդ միրավերին Thank you.
Այդ դիտողը սա ծանոթ դուրս դրա բերքի որոշում եք։ Ահա բարձր քեն, որտեղ վերջինիս դա շուտով դնել է արդեն չեմ բացում, որ մեկի անունը ցանկալու։ Դա դառնալու է ու մեկ բացի դեպքը բավարարել է այս նախագծի կատարելու դավաճի շնորհիվ կորտաս մեկի երկու կորտաս կեսյոսը բացելով որոշում եմ արդյունաբերություն արդյունքի կատարելու դեպքում դեռ ամբողջ